Լորիում գազի սպառումն անցած հունվարի համեմատությամբ նվազել է շուրջ 15%-ով։ Եթե 2010 թվականի հունվարին բնակչության կողմից սպառվել էր 6 միլիոն խորանարդ մետր գազ, ապա այս հունվարին 1 միլիոն խորանարդ մետրով պակասել է գազի սպառումը։ Գազի անցած տարվա թանկացման պատճառով լորեցիների շատերի դրամապանակը չբավարարեց ձմեռն անցկացնել տաք բնակարաններում։ Նախկինում բնակարանները գազով ջրուցողների մի մասը վերադարձավ փայտի վառարաններին, մի մասն էլ անցավ էլեկտրաէներգիայի միջոցով բնակարանների տաքացմանը։ Վանաձորցի թոշակառուն ասում է, թե եթե նախկինում գազով էր տաքացնում բնակարանը, ապա հիմա անցել է էլեկտրական էներգիայի սպառմանը։ Այդ բլիթը հիմա էներգիա է, այդ գազով ես ճաշել եմ բում, նակդա դուխակեն բացում ենք, տակտուն ենք ընդունում, հետո իմ աղջկա թուրքյայից ինձ պեչ է ուղարգե, էլ եմ օգտագործում, հիմա գարչկա ստիպած ուս եմ առում, ստիպած են իմ թոշակի համեմատ, չիս գա իրար բրնե, որ ինչ եմ ուզեմ, ինչ ուզեմ, ինչ ուզեմ։ Աստղիկ Պետրոսյանի բնակարանը գազով է տաքացվում։ Կինն ասում էր, թե մեկ շաբաթից ավելի է գազն անջատել էին պարտքի պատճառով։ Պարտքարեց վճարեց պահանջվող 20,000 դրամը գազը եկան միացրեցին։ Տեղողանը մենք տաքացնում ենք, տաքանում ենք։ Ուզում եմ ասեմ, են գազի վառարաններից ունեք։ Ուղղակի այս գազի միջոցով եք տաքացնում։ Հա, բա որ չունենք։ Բա քանի օր կտրեցին։ Երևի շաբաթ է, շաբաթ։ Շատ չէր ցուրտ տունը։ Բա հիվանդացան ենք։ Ո՞րն է հիվանդացան Սավաս։ Փողի համար էին կտրել։ Հա, բա ինչի համար։ Ու չեն էլ համբերել։ Բա ո՞նց, ինչի էին կտրել։ Դեռ չեն ասել ազատություն ռադիոկայանը։ Ո՞ր չեն համբերել։ Իշխանությունները մի կոմից թոշակ են տալի, մի կոմից խեղտմեն, ինձ զապիս արա, ես անամ ասեք։ Խեղտմեն, այս զերով թոշակ ու նպաստ են տալի, այս զերով ձերցնում են նպաստը։ Ձերն էլ էր կտրած։ Ես գազ չունեմ, ի վիճակի չեմ քաշելու։ Իսկ տունը ինչով եք տաքացնում։ Տոկով։ Տաքանումա նորմալ։ Էնա կողքից գրախ չեն կլնում, իմ հիվան տղա ունեմ, տանը պարկած, պլիտեն միացրած, կողքը թողնեմ, որ գոնե այդ հիվանդի դեղի փողից եմ կտրում լույսը մուծում։